Հաճախ Երևանյան փողոցներում հանդիպում ենք այրվող թափոնների։ Սակայն թափոնների այրումը պետք է տեղի ունենա դրա համար հատուկ նախատեսված, այլ ոչ թե ցանկացած վայրում։ Արտադրության եւ սպառման, ինչպես նաեւ տերևաթափից առաջացած թափոնները բնական միջավայրում, բնակավայրերում, դրանց շրջակայքում ու դրանց այրման համար չնախատեսված կացայատներում, վարարաններում եւ այլ սարքերում այրելը առաջացնում է նախազգուշացում կամ դուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ, սահմանված նվազագույն աշխատավարձի հիսնապատիկի չափով, իսկ պաշտոնատար անձանց նկատմամբ 200-ը պատիկի չափով։